երկրորդի է, հունիսի 1-ը։ Բոլորը այստեղ են, չէ՞։ Գիդիկյանից նորություն չունենք։ Մենք եթերում ենք։ Նոնա Մորաքույրը, նույն ինքը Սաթենիկ Մնացականյանը մեզ հուշեց, որ մենք եթերում ենք։ Նոնա Մորաքույրի մասին, եթե Նարեկը չի ասել, այսօր առաջարկում եմ ասենք, որտեղ բոլորն ասում են, ինչի՞ չեք ասում, որ մենք կոնկրետ անուններ ունենք Try Club-ում, ես ճիշտա չունեմ, բայց լուրջ դեմքերը ունեն։ Սաթիկը միշտ հետևում է, որ ամեն ինչ անցնի նորմալ, ոչ ոք չարություն չանի, եւ հիմա մեզ ասեց, որ մենք եթերում ենք, ու ես ուրախությամբ բոլորին ողջունում եմ նաեւ, մի տեսակ հանրայինի եթերա ստացվում, տեսակ փոխվի, ողջունում եմ նաեւ իմ Try Club-ի ընկերներին, Կարեն, ում որ ասում եմ, ասեք, որ էստեղ եք էլի, որտեղ հիմա հեռախոսով եմ, ինչեւ համակարգիչը միանա, մի տեսակ ինձ թվում մենակս ինքսինց հետ եմ խոսում, Կարեն, Արշակ եւ Դավիթ, Սաթիկին արդեն ողջունեցին, ողջույն բոլորին, ինչպես եք, հարմար տեղավորվել եք, ամեն ինչ արդյոք լավ է կամ շատ լավ? Շատ լավ։ Ընդդեմ Արենից լսեցի, Արշակին լսեցի, շատ լավ է, ու լավ է, որ արդեն կարանք դուրս հեծանիվ քշենք, առանց ոչ մի բան, առանց թուղթ գրելու մարզվենք, վազենք, այդ առումով շատ լավ է։ Հրաշալի։ Առաջարկում եմ, քանի որ այսօր հունիսի 1-ն է, նախ շնորհավորենք մեր բոլոր ձագերին, բալիկներին, եւ ինքներս մեզ մի անգամ էլ հուշենք եւ հիշենք, որ մենք ենք պատասխանատու մեր երեխաների ապագայի, մեր երեխաների լավ միջավայրի եւ նրանց մանկական աշխարհն ավելի լավը դարձնելու համար, ովքեր բալիկներ ունեն, Դավիթի խավորությամբ, քանի որ ամենա երիտասարդ հայրիկը Դավիթն է, Մանուկյան, Դավջան, եթերում աչքդ լույս բոլոր բալիկներին ու ծնողներին։ Քան եղավ քո բալիկը? 10-ից 6 ամսե կան կդառնա։ Դավիթը հիմա ամփուլում է, որ ամեն շաբաթ թե ամեն ամիս է ծնունդանում ու տորթ ուտում։ Ամեն ամիս, այն առաջի ամիս է, ամեն շաբաթ է։ Դա արդեն անցնում եք ամեն տարվա։ Արշակը ունի բալիկ։ Արշակը ինքնա դեռ բալիկ։ Լավ էլ մի սկսի։ Իսկ Կարենը ունի բալիկ։ Կարենը ունի բալիկներ։ Բալիկներ։ Կարենի մոտ է։ Ջան, քո բալիկների տոնն էլ շնորհավոր։ Շնորհակալ եմ։ Եկեք նաև ողջունենք բոլորին, ովքեր մեզ հիմա դիտում են։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել իմ գործընկերոջը Նարեկին, ով հաջորդ շաբաթ եւ նախորդ շաբաթ մենք այսպես իրար փոխարինելով ենք փորձում վարել այս ոդկասթը։ Հիշեցնենք, որ սա Try Club-ի նոր մտահղացումն ու գաղափարն է։ Մենք նախաձեռնել ենք ոդկասթ, ոդկասթների շարք, սա արդեն թվով 5-րդն է, թե 4-րդը։ Եվ այս զրույցի ընթացքում, որը տևում է ոչ ավել քան 1 ժամը, մենք նախ ճանոթանում ենք Try Club-ցիներով, ոչ միայն ճանոթացնում ենք Try Club-ցիներին մյուսների հետ, այլ նաև կարող եմ վստահ ասել, որ ինքներս ենք ճանոթանում, որովհետև մենք հավաքվել ենք Try Club-ում, միացել ենք, ընկերացել ենք շատերս, առաջին անգամ իրար տեսել ենք Try Club-ում, հիմա շաբաթը 1 կամ մի քանի անգամ իրար հետ ջերմ շփվում ենք, մարզվում ենք, սնվում ենք, ինչի մասին մենք մի քիչ ավելի ուշ կխոսենք, բայց վստահ կարող եմ ասել, որ շատերս իրար այդքան էլ լավ չենք ճանաչում, ու սա նաև այդ հնարավորություններից մեկն է, որ մի քիչ իրար հետ ծանոթանանք եւ մյուսներին էլ մի քիչ նախանձացնենք, որ ովքեր դեռ մտածում են կամ դեռ չեն էլ մտածում նրա մասին, որ պետք է մարզվել, միանալ մի լավ ակումբի, մի լավ թիմի, զբաղվել երամարտով կամ վասկով կամ հեծանիվով կամ լողով, նրանք էլ իմանան, թե ովքեր են հավաքվել եւ այնուամենայնիվ ինչի են հավաքվել այս մարտիկ։ Այսօրվա թեման շատ ակտուալ է եւ շատ կարծում եմ պիտի որ հետաքրքիր լինի ոչ միայն մասնակիցների, այլ նաեւ դիտողների համար։ Խոսելու ենք սնունդի, ուտելու, սնվելու ռեժիմի, տեսակի, ուտելիքի տեսակների, ժամերի, մարզումից առաջ հետո ընթացքումի մասին, ու կարծում եմ ամեն մեկն արդեն իր յուրահատուկ փորձը ունի, ուտելով նիհարելու, վազելով ուտելու, վազելու, մրցելու, ուտելու համար, ինչպես օրինակ ես ինչ-որ մի պահից հասկացա, որ ես մարզվում եմ, որպեսզի ուտեմ ինչ ուզում եմ,
ու դա հասկացա, որ ես այդ հարցում մենակ չեմ։ Այսօր նաև դրա մասին կխոսենք։ Մինչև սնունդի թեմային անցնելը առաջարկում եմ սա որպես տակացում մի քանի բառով յուրաքանչյուրս ասենք նախ ինչպես ենք, որտեղ ենք, ոնց ենք, այսօր մարզվել ենք թե չէ, ով ինչ հիշում է, ով ինչ էմոցիա ունի այս պահին, բայց ամենակարևորը ով Try Club-ից դուրս, մարզումներից դուրս ինչով է զբաղվում։ Օրինակ Կարենին եմ հիմա տեսնում իմ հեռախոսի էկրանին։ Կարենը ասում են լավ ուտող խմող տղա է, ասում են։ Հասա չես գերել խմել հետը։ Կարենը լավ ուտող խմող տղա է, իսկ մարդ ինչպես ուտում խմում է, այնպես էլ աշխատում է։ Ու ասեմ ավելին, Կարենը հիմա աշխատանքի վայրում է, հիմա բոլորին ասել է, այսպես մնացեք մի ժամով, հիմա գործ ունեմ կարևոր, նոր պատվեր կա, կաբինետում փակվել ու պատվելի մասին է մտածում։ Կարճան, ո՞նց ես։ Լավ, լավ, ամիքոն, շատ լավ, ողջունում եմ բոլորին։ Համել ուզում եմ ավելացնեմ, ո՞նց ուտում խմում ես, տենց էլ պարապում ես, так что այդ ուտել խմելի շումը կարևոր, շատ կարևոր ֆակտոր է մարզումների մեջ։ Չնայած ասեմ, որ ուտել խմելը ինչ որ ձև մի քիչ փոխվել է վերջի տարում, երբ որ ես սկսեցի վազել, երբ որ ես ավիշուտ ես միացա Try Club-ին, որտեվ միշտ մանկուց եղել եմ սպորտի մեջ, երկար տարիներ ռեգբի, հետո դրանից հետո որ թարգեցինք այդ ամեն ինչը, տեղափոխվեցինք ջիմեր, ու տրինաժորնի զալեր, երկու 4-5 տարով անընդ մեջ, ես չի եղել երկար, որ ընդհանրապես չզբաղվեմ սպորտով, բայց Try Club-ում ամեն ինչ սենց շատ ուրիշ ձև փոխվեց։ Եթե ասա ոնց երբ փոխվեց, այսինքն երբ հայտնվեցիր Try Club-ում, ինչպես եւ այդ ճանապարհը շատ արագ ասա տեսնենք ինչ եղավ, ով է իր ով դարձար։ Պատկերացրու այդ ուտո խմող, տրինաժորնի զալ գնացող, սպիտակուցների շատ հետևող ու ածխաջրից հեռու մնացող, որտեվ երբ որ տրինաժորնի Ա, ճիշտ սնունդը կար, որովհետև երբ որ դու ջիմում ես պարապում, այնտեղ շեշտը դնելով սպիտակուցային սնունդի վրա, ճիշտ ածխաջրերը կան, բայց արդեն երեկոյան ժամերին ածխաջուրը գրեթե բացառվում էր։ Հավի կրծքամիս։ Հավի կրծքամիս, այդ գրեչկան ու բրոկոլին, այդ իմ պարտադիր այս տարիներ շարունակ, ու իմ համար ամենադժվար բաներից մեկն եղել է քաղցրը, ես քաղցր շատ եմ սիրում, շատ։ Ու նաև սիրում եմ Չգիտեմ, եթե պետք ասել թե չէ, եթե պեչի մյութ արեք ինձ, ես սիրում եմ օրինակ բուրգեր ուտել գարեջրով, ես շատ եմ սիրում, ցենց յուղոտ են, բայց դա ի՞նչ մյութ անելու բանա, բուրգերը կծել ու սառը գարեջուր խմել, բայց երկար ժամանակով քեսից կարացել եմ զսպեմ չուտեմ, երբ որ մարզվում է։ Ինչի համար է իրանում, հանուն ինչի էր այդ զսպումը, այսինքն նպատակը ո՞րն էր։ Տանջվում ես, այնպես չի չես տանջվում, ու այդ քո արդյունքին այնտեղ հասնելու համար ուղ դժվարացնում է այդ ամենը, դու պետք է ինչ-որ բաներից քեզ զրկես։ Ես օրինակ վազելը ինչով, եթե հիշեմ ոնց սկսեց, ես 19-ի ձմռանը դες լավ փոր գցեցի, դպավորությունը որ ես չեմ բուրգերը գարեջուրը բան, բուրգերն ու գարեջուրը իրանց ասացին է, հա, հետո ասացի լավ ամենաարագնի հարելու միջոցը որն է, ու սովասպոլին առաուտ վազելը, ու տես 1-2 ամիս վազեցի, ճիշտ ասած, մեր մոտ օրանժում պետոն Պետրոսը ինձ մի անգամ պատմել էր Try Club-ի մասին, գիտեի որ կա տես կազմակերպություն։ Առաջին անգամ Try Club-ին նկատեցի, երբ որ Spring Run վազեցի, դե մենակով եկեք գրանցվի վազենեմ, լիքը տես մայքեք եմ տնում Try Club-ը։ Չէի լսում Try Club։ Ժամը 1 ամենաքիչը։ Այդ շատ ավելի տես մոտս նստեց, երբ որ ռինդն է վազեցի, ու հետո պատահական մի օր քեզ տեսա, երբ որ ջիմից պարապմունքից տես լավ հոշ ունեմ, շատ լավ հիշում եմ, հա, դու քո ներկայացնելը, քո այդ ժամանակ, այդ գիտես ինչ, եթե ես երկար ժամանակ վաճառքների մեջ եմ ու այդ ծախել էր, դու բոմ ծախեցիր այդ ժամանակ, չգիտեմ ինչ ուզեր կծախեր իմ վրա, էլի Էդ գիտես որ ժամանակներ, երբ որ նոր ես էլ արդեն համ, այն որ բուրգերը որ կծում ես, է գարեջուրն էլ որ սենց խմես ու մտածում ես, ինչ լավա որ բուրգերը հələ շատ կա, գարեջուրն էլ չի վերջանա, ու այդ պայն դու հանդիպեցիր, որտեվ ես նոր մտել էի ակումբ ու սենց ամեն, այն որ ամեն ինչը նոր էր, ու այդ ժամանակ ով ինձ հանդիպում էր, մի 30, ինչքան ենք խոսել, այն որ բարև կարճան ոնց էսից հետո 40 րոպե ես պատմում էի, կարենը սենց կանգնած սենց լսում, այնքան պատմեց ինչև եկավ։ Մի քանի դիրակին էր, ու ես դիրակի առավոտ եկա լոնգ ռանին, դա իմ առաջին
Ինչ շատ լավ հիշում եմ այդ օրը, էլի շատ кайֆոր էր, շատ Ես միշտ երբ որ ուզում եմ կոնկրետ ասեմ դե արի, դե բոլորն ասում են հա շատ լավ, ես ասում եմ Կիրակի ժամը 8-ին Մարիոտի մոտ։ Այդ ամենա լավ ձևն է մարդկանց վերելու։ Ահա, տենց էլ եղել է, իրականում ու չեմ մոռանա այդ առաջի վազքի օրը, շատ լավն էր։ Ու այդ կապն էր, այդ հենց այդ առաջի օրը կապն էր իմտեղ գալու չգալը, էլի։ Ու այդ եղել է երևի մի տարի առաջ հունիսի սկզբերը, այս ժամանակ։ Ու չգիտեմ, ես այդ ժամանակվանից Try Club-ի հետ եմ, Try Club-ով մարզվում եմ, ապրում եմ ու հլը զարմանում եմ, ու հլը թույն բաներ եմ զգում։ Դե արի, ստեղ պաուզա տանք, որովհետև կարծում եմ ամենաթույն բանը, որ զգացել ես, այդ երեք չի առաջի օրվա քո Սևան Հեծանիվով ուղևորություններ թիմի հետ, դրա մասին անպայման իդեպ խոսենք, չմոռանանք։ Դա, կարծում եմ դու մեր մեջի ամենահինն ես Try Club-ցի, Անուկյան, ստեղ ես, մի բան ասա, որ էկրանին հայտնի։ Հա, Անուկյան ջան, ստեղ եմ։ Դավիթի հետ մենք մի բակում ենք մեծացել, իհարկե Դավիթը, ես հիշում եմ, երբ որ Դավիթը ծնվեց, ես երեխա էի, ես Դավիթի մեծ եղբոր հետ էի ընկերություն անում Մուշոյի, ու անցած եթերի ժամանակ էլ, երբ որ ասացի Դավիթը աշխատում է լուրջ իրավաբան, ես իդեպ այնպես Մուշոյին իրավաբան նկատում եմ, ես էլ գիտեմ դու էլ ես իրավաբան, դա պարզվում է Դավիթը, տեսեք մի բակում մեծացել ենք, իրար 1000 տարի չենք տեսել, Try Club-ում վազում ենք, մեկ էլ Դավիթը, ու հանդիպեցինք, քան 10-15 տարի չենք հանդիպել, հիմա Դավիթի հետ մարզվում ենք, պարզվեց Դավիթը լուրջ ֆինանսիստ է, ֆինանսական խորհրդատու, ու հիմա ինքը կասի, թե ոնց է, չհաշված, որ գիշերները 6 ամիսա չի քնում։ Իդեպ, ես հիշում եմ մանկությունից, առաջի վազքերը քո կազմակերպած վազքերն էին։ Եթե հիշում ես Բաքու, դպրոցի Բաքու, հիշում ենք դպրոցի Բաքում, այն ֆուտբոլի դաշտի կրողը պատտվում էինք, առավոտ ժամը 7-ին, այ ապրես, իմ կարելի ասել առաջի տանջալից վազքը այդ ժամանակ է եղել, ու հետաքրքիր է, ոնց որ դու սկսեցիր, հետո մի 20 տարի անցավ, ու դու եկար սկսեցիր, դու արդեն վարպետ, հա, դու արդեն դե Դավիթը վարպետ է, ով չգիտի ասեմ, լուրջերի մեջ է, էլի Դավիթը, նորեկները որ գալիս են, դենց հերվից մատով են ցույց տալիս դա։ Հա, քիչ տաժս երկար է ուղղակի, երբ անից, երևի 10-15 թվականից սկսեցի ավելի լուրջ վազել, կարճ դիստանցիա մրցում կար Վաղնի թաղամասում, եթե ճիշտ եմ հիշում, 5 կիլոմետր ընդամենը, դա իմ համար վաու էր թվում, էլի շատ երկար դիստանցիա էր։ Մի շաբաթ ոնց որ պարապեցի դրա համար, որ նորմալ վազեմ ու տենց գնաց, դիստանցիան արագացնելով, հեռվացնելով ու արագության վրա աշխատելով։ Try Club-ի մասին իմացա առաջի, երբ որ արդեն առաջի կես մարաթոնս վազել էի, Թիբլիզում Դավիթին Հայրապետյան հանդիպեցի, հենց ֆինիշի Թիբլիզի, այն ժամանակ Թիբլիզի կիսամարաթոնը միակն էր մեր տարածաշրջանում։ Տենց Դավիթը քո նման տենց ոգևորված պատմեց, բա արի մեր հետ պարապի, ասի կգամ, ու մի տարի անցավ, հաջորդ տարի էլի Թիբլիզի կիսամարաթոնին, էլի ֆինիշում Դավիթին հանդիպում եմ, էլի պատմեց, տենց մի օր եկա Կասկադի, դու մյութես մամիկոն, Կասկադի պարապունքներ ու Կասկադի պարապունքից հետո դարձա մոլի Try Club-ի, սենց ասեմ։ Ու ինչ որ բան փոխվեց։ Արդյունքները շատ բարելավեց, լիքը ընկերներ ձեռք բերեցի ու իմ համար հեծանիվը բացահայտեցի, ես կարելի ասել չէի ուզում, չէի սիրում հեծանիվը, բայց Վահագի, Սաթիկի, Դավիթի թեթև ձեռքով ինձ ծնունդիս էր կարծեմ Try Club-ը հեծանիվ նվիրեց։ Այդ դեպ Try Club-ը դից լուրջ նվերներ է անում, իմացեք։ Ու ուզած չուզած հեծանիվ, բնակարան, մեքենա, ինչքան տաժդ մեծ ենք նվերը թանկարժում։ Ու ստիպված սկսեցի քշել, ու կամաց-կամաց վազորդից դարա երամարտիկ, սենց։ Իսկ դու հետևում ես ածխաջրային պատուհանի կանոններին, շուտով դրա մասին էլ պատմեմ։ Անկեղծ ասեմ, առաջի 5 տարին, որ վազում էի, իմ պատկերացումը սնունդի ու աշխաջրերի մասին նույն էր, ոնց որ Կարենը նկարագրեց, այսինքն, որ ես այդ
բան ունեի, որ եթե դու սպորտով ես զբաղվում, պրոտեինը ամենաճիշտ ոնց որ սննդակարգն է, բայց երբ որ արդեն սկսեցի վազել, առաջինը երևի Դավիթն էր կամ Վահագնը, որ խորտվեց օրնակ կոլա խմել, բան ու մի հատ մարոժնի ուտել վազքից հետո, որ ասում է, չէ, կոլայի շոկը բոլորն ապրել են, չէ՞։ Այդ միած ինձ բանա էլի, ոնց ասում, կուլտուրնի շոկ է, ասես, ոնց, ամեն 20 կիլոմետր վազեցինք սրա համար։ Ու բայց հետո երբ որ անում ես այդ ու տեսնում ես արդյունքները բարելավում են ու քեզ ավելի լավ ես զգում, հետո սկսեցի կարդալ։ Տեսնում ես, որ կարելի է։ Հա, որ այդ էտա ճիշտ է, այսինքն ոչ թե ճիշտը կոլա խմելն է, այլ հասկանալ ածխաջուրը որտեղ է պետք, պրոտեինը որտեղ է պետք ու մնացած ինձ առաջին անգամ սննդի կոմպոնենտները առաջին անգամ այդ շոկը որ տեսա, անցած եթերին ասել եմ, կարծեմ առաջի թե երկրորդ վազքն էր, առաջինի ժամանակ 5 կիլոմետր կարծեմ չձգեցի, երկրորդի ժամանակ երբ որ արդեն հասցրեցի մյուսների հետ, մի քիչ էլ սպասեցի իրանք վերադարձան, այդ ավանդույթը կա իդեպ, իմացեք, մարզումներից հետո ոչ կարանտինային պայմաններում տրայքլապցիները միշտ ինչ որ սրճարանում պաղպաղակ գարեջուր առավոտները չեն խմում գիրակի, բայց այտենց բուրգեր, ծվածեղ, լավ համեղ ուտելիք, բայց առաջի բանը որ տես Սաթենիկ մենք ես մի պահ կորցրեցինք Վահագն ջան, հիմա լսվում է, ու երբ որ հավաքվեցինք կողքի սրճարանում, հա հավաքվեցինք կողքի սրճարանում ու տենց կարծեմ Սաթիկն ասեց 7 հատ կոլա ու տենց ոնց 7 հատ կոլա ու շոկի մեջ բոլորը տենց կոլա, ես մտածում եմ ինձ էլ կարելի է, ասցին հա, ու Վահագը պատմեց այդ ածխաջրային պատուհանի պատմությունը ու ես այդ պատմությունը երբեք չեմ մոռանա ու անընդհատ պատմում եմ, ով Սուն Այհիմա լավ Այհիմա է կար Լավ, ուրեմն հիմա ժամանակը չի գլյուկոգենի մասին պատմելու, կար դու գիտես ածխաջրային պատուհանի մասին? Լսի, ես այդ ածխաջրային պատուհանին հետևել մարզումից, չգիտեմ, այնտեղ 15-ից 35 րոպեվա ընթացքում մի բան ուտել, միջև հասնել սպիտակուց ընդունել, ես այդ ամեն ինչ արել եմ, երբ որ ջիմ եի գնում, իսկ մեր դեպքում, երբ որ հիմա վազում ու արդեն հեծանիվ եմ քշում, ինձ թվում է այդ պատուհանը միշտ բաց է։ Եթե սկվազնյակ է միշտ պատուհանից։ Լավ, Արշակ ջան, բարև ողջույն, մենք եսպես խոսեցինք, ասեցինք դու լուր ես, ոչինչ չես ասում, ասա խոսք տվեք, ասեմ, ոնց ես հայտնվել տրայքլաբում, ինչով ես զբաղված ու ոնց է քեզ ընդհանրապես մարզվելը? Ուրեմն անցած տարի 2018-ի մարաթոնի ժամանակներն էր, ես տենց ոնց որ լուրջ չէի զբաղվել ոչ մի բանով երկար ժամանակ, զուտ խաղացել էի ֆուտբոլ շատ ռեգուլյար, բասկետբոլ, շաբաթ 2-3 անգամ, բայց այտենց վազքի մարզումներ երբեք չէի արել ու այտենց պատահաբար որոշեցի, որ կարելի է գնալ վազել այդ մարաթոնը, այտենց դիվանից վեր կացա, գրանցվեցի ու հաջորդ օրը գնացի վազեցի 12 կիլոմետր, 11.5-եր, այտենց ինչ որ մի բան էր, վազեցի ոնց որ այտենց ոչ շատ դանդա, ինչ որ մի ժամի կարգի կամ 55 րոպեի կարգի, բայց սենց մեռած էի, եկել էի մեռած, ոտերս մեռած, սիրտս մեռած, ոչ մի բան, ինչ ունեի տվել էի, հետո դրանից հետո մի քանի ամիս հետո ոնց որ իմացա տրայքլաբի մասին, երևի այդ Երևան մարաթոնի ընթացքում էլ էի տեսել ու ինչ որ հիշողության մեջ կար, ու տենց միացա սկսեցի վազքի մրցումներին
Վասկի բարապունքների մասնակցել ընդեղ Կասկադ, Թոխմախ, Սպարտակ, Կիրակի օրվա վերոնշյալ երկար վասկը ու հետո մանրից մոտապես մայիսից սկսեցի նաև հեծանվային բարապունքներին գնալ, մարզումներին, հա, ու տենց առաջի Half Distance Iron Man-ը, Savage of Seven-ի մասնակցեցի օգոստոսի վերջ, բայց դրա մասին ավելի մանրամասն կպատմեմ, երբ որ այդ ուտելիքից խոսանք, ու թե ոնց է պետք սնվել նաև ռեյսի ժամանակ, որտեվ ես սխալ էի արել ու մեռել էի նորից կրկին։ Ես հենց ուզում էի խոսել նրա մասին, որ եթե արդեն ոնց որ վերադառնանք մեր թեմային, ինչպես ճիշտ սնվել, չնայած նաև շատերն ասում են ճիշտ ծնվելը, որ նա ինչ ընկնում է ձեռքի տակ կեր, որովհետև այնքան էներգիա է ծախսում։ Կարենն էլ, Դավիթն էլ երևի կասեն, որ ջիմային մարզումը տարբերվում է այդ 30-40 րոպեանոց ворքաուտները խիստ տարբերվում են երկար մարզումներից եւ սննդակարգով էլ դրանք հաստատ տարբերվում են, որովհետև այո, հատկապես նրանք, ովքեր քաշի խնդիր ունեն եւ ուզում են քաշկցեն, իրանք գալիս են, ինտենսիվ այդ 35-40 րոպեանոց մարզումն անում են ու դրանից հետո մարզիչները նաև ասում են, որ միայն ջուր, այսքան ժամվա ընթացքում չի կարելի ուտել, այս ինչն անել, որովհետև երբ դու տակացնում ես մարմինը, սկսում է աշխատել, ճարպը հետո սկսում է նոր ճեղքվել, իսկ եթե դու գնում ես տուն ու լավ ուտում ես սովածացած, այդ ոնց որ էֆեկտ չի տալիս։ Բայց օրինակ երբ մենք մարզվում ենք կիրակի օրերը ժամ ու կես, 2 ժամ, կամ մրցումներին, երբ ասենք մարաթոնային մրցում, Սևիջի մրցումները, որ տևում են, չգիտեմ, Սևանի շուրջ պտտվելը, չգիտեմ, 7-ից 12 ժամ, Վասկը մինչև 18 ժամ մեր թիմը վազել է, այդ ժամանակ լրիվ ուրիշ սննդային լոգիկա է, եկեք դրա մասին խոսենք, ով ինչ փորձ ունի, ու նաև սխալ սնունդից, արշակը ճիշտ նշեց, որ մրցումների ժամանակ սնվելը մի բան է, մարզումների ժամանակ սնվելը մի բան է, եւ այն ժամանակ, երբ ոչ մրցում ես, ոչ մարզվում ես, սովորական, չգիտեմ, ոչ մարզումային ռեժիմում, նաեւ այդ վտանգը կա։ Ես օրինակ ինձ վրա զգացի, երբ անցյալ տարի ամռանը անընդհատ ամեն շաբաթ կիրակի մի միջոցառում կար, ոնց որ շաբաթ կիրակի մի մրցման նախապատրաստվելով դու ամբողջ շաբաթ կարող ես այդ ճարպա ճեղքումային պրոցեսը պահել ու չես էլ զգում, կարող է էլի մի քանի օր չմարզվես, էլի ուտես ու քաշի վրա փոփոխություն չլինի, բայց երբ 2-3 շաբաթ չես մարզում, եկել զգում ես, արդեն կերածը սկսեց երևալ կողքից, դիմացից, հետևից, այս նրբություններն էլ կիսվենք մեր դիտողների հետ, ըստ մեր փորձի, կարծում եմ, որ դիետոլոգների գործին չենք խփի, ոչ էլ իրանց կփնովենք ու ոչ էլ կգովենք, դիետոլոգները իրենց աշխատանքն են անում, կարծում եմ մեզնից յուրաքանչյուրը գոնե մի անգամ, ես ոչ մի անգամ օգտվել ենք դիետաներից, դիետոլոգների ծառայություններից, բայց դա նաև դիետոլոգներն են ասում, որ դիետան կոնկրետ ստրես է օրգանիզմի համար եւ հատուկ սննդակարգով սնվելու պարագայում նաեւ խորուրդ չի տրվում ինտենսիվ մարզումներ, դա էլ հաճախ սխալ մոտեցում է, երբ համ դիետայի են նստում, համ էլ սկսում են մարզվել, դե օրգանիզմը, եթե ոչ անմիջապես, ապա հետագայում շատ լուրջ պատասխաններ տալիս է, որը գուցե մենք չենք էլ հասկան։ Ով կսկսի։ Մարզումը սննդային, այս վերջի ասացիդ վերաբերյալ մի հատ շատ փոքր հավելում անեմ։ Ես երբ որ Փարիզում էի, մոտավորապես մայիսի շրջաններում, մայիսի վերջից ինչեւ հունիսի վերջ Ռամադան կա ու մեր լաբի երեխեքից մի քանիսը պահում են Ռամադան։ Ռամադանը ոչ չգիտի, ասեմ, որ ամբողջ երբ որ լույս է, այդ ընթացքում դու ոչ մի սնունդ չես կարա ընդունես, այսինքն դաժե ջուր, էլեմենտար ջուր խմելու դու չի կարելի խմել։ Ու մարդիկ սնվում էին հիմնական գիշերը երկու անգամ, ասենք ժամը 11:30, մի հատ 4-ին ու վերջ, ու տենց մնացած ժամերը չէին սնվում։ Ու կային մարդիկ, ովքեր որ սպորտով էին զբաղվում ու նաև շատ ինտենսիվ, նենց էր, որ իրանց պարապունքները իրանք չէին թարգում, օրինակ այդ հայտնի փաստը, որ Ֆրանսիայում ասենք ֆուտբոլիստները էլի շարունակում են
նույն ինտենսիվությամբ պարապել ինչ որ մնացածը նույն Ռամադանի շրջանում, բայց մի մեր լաբից մի տղա ասաց, որ ինքը ուժային պարապմունքները անում է, պահում է նույն ձև, բայց աերոբիկ չի անում, աերոբիկ, որովհետև աերոբիկ ինչա նշանակում, նշանակում է երկար զոնա երկուսում, հա, այսինքն որ սիրտը շատ արագ չի խփում, կարաս հանգիստ խոսաս մարդու հետ եւ այլն եւ այլն, ու այդ դեպքում ինքը ասում է, որ երկար աերոբիկ տրեյնինգները շատ վնաս են սրտին, երբ որ դու չես կարա ոչ մի սնունդ ընդունես։ Ահա մեզ կարող է թվա, որ ամեն ինչ նորմալ է կամ ճարպ է, էլի թող ճեղքվի, բայց այդ ճարպ ճեղքվելն էլ տենց չեղավ, մենք գնացինք մի 20 րոպե մարզվեցինք, ճարպը ճեղքվեց։ Հա, ինձ թվում է, ոնց որ ուժային կարճ բաների դեպքում հնարավոր է ինչ որ ձև չանել, բայց երկար աերոբիկի դեպքում ջուրա, չոր գելերա, չիրա, բանանա եւ այլն, ամեն ինչ իր ձեռների տակ ընկնում է, ինչի հնարավորություն ունեք գերեք։ Լավ, դու ամենափորձառուն ես, արի մրցում առանձին մրցումների մասը հասկանանք եւ առանձին մարզումների։ Այդ ջրային, ընդեղեն 3 մասի կբաժանել, ասենք 3-ին տարբեր մոտեցում է երևի պետք։ Մեկը սովորական մարզումային շրջանի ոնց որ սննդակարգը, նախամրցումային սննդակարգը ու բուն մրցումի օրվա սնունդը։ Մարզման ժամանակ մի պարզ ճշմարտություն կա, որ պիտի լավ մարզվեք, պետքա էներգիա լինի, այսինքն էներգիայի աղբյուր լինի, այդ ածխաջուրն է, ու ավելի արագ ածխաջուրից ենք ստանում էներգիան, որպեսզի մենք որակյալ պարապմունք անենք, իսկ ավելի ուժեղ ու ավելի արագ դառնում ենք որակյալ պարապմունք անելով։ Այսինքն ավելի լավ է շաբաթվա մեջ գոնել, ինչ ասելա, որակյալ պարապարի դա էլ ելնելով պարապմունքի նպատակից, օրինակ եթե ինտերվալ ենք անում, մոտ լինի մեր նպատակային արագությանը ու կարողանանք այդ ինտերվալները պահել մեր նպատակային արագությանը կամ մեր սրտի այդ heart rate կոչվածով, եթե դա է մեր կողմնորոշիչ ցուցանիշը, դրան հետևենք։ Եթե մենք երկար պարապմունք ենք անում, օրինակ նույն endurance-ի դիմադրական համար, որը պարտադիր է մարաթոնի պատրաստության այդ փուլում, մենք մեր դիստանցիան անենք, կամ եթե ժամանակով ենք անում, ասենք 2 ժամ, այդ 2 ժամը կարողանանք պահել նորմալ այն արագությունը, որը թույլ է տալիս մեզ ուժեղանալ այդ կոնկրետ ցուցանիշով, այսինքն դիմադրականությամբ։ Դրա համար էներգիա է պետք, այսինքն առանց այդ էներգիայի մեր պարապմունքը որակյալ չի լինի ու մենք ճարպ ունենք, էլի ինքն իրան թող ճեղքվի, էներգիա ստանանք։ Չի լինի։ Այդ երկար տարիների արդյունք կարա լինի, եթե հատուկ սննդակարգով այնակ ճարպերով սնվենք ու սովորացնենք մեր օրգանիզմը, որ ճարպից էներգիա ավելի արագ ստանա, կա տենց մոտեցում, տենց այսինքն ճարպից ավելի դանդաղ է էներգիան, մենք մրցման ժամանակ չենք կարող, շատ ավելի դանդաղ է մրցման ժամանակ, հնարավոր չի այդքան, այսինքն պետքա ինչ որ բազա լինի նախնական, ու իսկ կոնկրետ պարապմունքների ժամանակ արդեն որպեսի որակյալ լինի, պետք է որոշակի քանակի ածխաջուր լինի։ Այդ պարապմունքից հետո արագ վերականգնման համար պրոտեինը էլի պարտադիր է, որ մկանները արագ ոնց որ վերականգնվեն։ Ինչ վերաբերվում է նախամրցումային փուլում, այդտեղ տենց մի հատ գաղափարបាន կա, ոնց որ տերմին կա կարբոլոդինգ, այսինքն ածխաջրերով քեզ ներբերման շրջան, այդ սովորաբար եթե մարաթոն եք վազում կամ օրինակ Սևանի շուշ պետք է լինի։ Հա, Սևանի շուշ պետք է քշեք, նախորդ շաբաթը այդ մրցման, այդ ուտում եք այն ինչ որ չի կարելի կամ ինչ որ չաղացնում է սովորաբար, այսինքն պաստա, պիցա, մարոժնի, պաստա, պիցա, ես շատ եմ սիրում մեր արիշտան, բուրգերներ, ավելի շատ հացեղ են ու ոնց որ շաքար պարունակող գլյուկոզ ածխաջրեր, հա, ճիշտ հասկանում։ Այո, այո, պարզ ածխաջրեր, որոնք ուտակվում են օրգանիզմի մեջ, ու այդ մի շաբաթում կարող է քաշ ավելանա, որտեղ դա նորմալից ավել ենք մենք սնվում, բայց դրա նախորդ 2 շաբաթը մի փոքր ավելի քիչ ածխաջուր ենք ուտում, որպեսի մի քիչ նվազի քաշը, բայց ինտենսիվ պարապմունքները շատացնեն, որ այդ ժամանակ մենք ավելորդ քաշ չավակենք, թե ավելորդ քաշը մեր արագության վրա ազդելու է։ Ու մեկ էլ այդ շաբաթը շատ կարևոր է, hydration-ը, այսինքն ջրի ծեր
zapasների կուտակումը ու ամբողջ շաբաթ պետք է նորմալից մի քիչ շատ ջուր խմել, կուտակել, որպեսզի ջրազրկման խնդիր չլինի մրցման օրը։ Իսկ հենց մրցման օրը արդեն ինդիվիդուալ է, մարդկա առավոտ ժամանակ նույնիսկ մրցման նախ առավոտյան մինչև մրցումը սկսելը եւ մրցման ընթացքում ու նաեւ չմոռանանք այդ հավելումների, ջելերի, տարբեր տեսակի վիտամինային բաների, սնիկերսների, չրերի, տարբեր տեսակի խորմաների եւ այլի մասին էլ խոսենք, որովհետեւ դա էլ շատ տարօրինակ փորձառություն է հաճելի մրցումների մեջ։ Միինչեւ մարաթոն չվազեցի, ես գել չէի օգտագործում ու հիմա էլ էլի մենակ մարաթոն արդեն էս վերջի երկու անգամը կիսամարաթոն դիստանցիա մի գել էլի սկսեցի օգտագործել, որը ուղղակի թույլ է տալի արագությունը պահել։ Այսինքն շատ արագ էներգիա է տալիս։ Հա, հա, մոտ փոքր ինքը աղերով եւ գլյուկոզաներով հարուստ ոնց ասեմ։ Սնունդ է, որը շատ արագ մի քանի րոպեմ հայտնվում է օրգանիզմի մեջ ու ինքը մաքուր էլի ածխաջուր է, արագ կարողանում ես վերականգնվել, բայց երկար չի պահում, 10 րոպեից զգում ես իր արդյունքը։ Եթե մարաթոնի ասենք 35-րդ կիլոմետրի վրա է, 5 րոպե հետո էլի նույն բանը միանգամից վառվում գնում է, բայց դա կարևոր է։ Իդեպ ես ինձ վրա այդ սկզբում, որ նոր միացել էի մարզումներին, մրցումներին, դե նայում էի այդ ջելերը անընդհատ բոլորը խոսում են, ովքեր մրցմանը մի երկու անգամ եղել են, իրենք հաստատ տեսել են, նույնիսկ փորձել են, նաև խորհուրդ են տալիս ջելերը միանգամից ամփորձ չօգտագործել, որովհետև ջելերին էլ պետք է օրգանիզմը սովորի, շատերի մոտ սրտխառնոցի առաջանում, օրգանիզմը չի ընդունում, այսինքն լավ է մարզման ժամանակ այդ հավելումները օգտագործել, տեսնել նոր մրցումներին իրանց օգտագործել։ Եվան հարցնում է ջել, թե բրդուճ, ինչով բրդուճ, մի վարկյան նայեմ, շատ լավ, հա, խուրմա, ջելեր, թե քարաճիկով բուտերբրոդ, վերջը, Կարեն, դու երկու առաջ ինչքան ես քշել, 160 կիլոմետր, ես էլ քարաճիկով բուտերբրոդ գնեի, բայց ջելը, բայց ճիշտ է ջելն է, չէ՞ որ տպավորություն չստեղծվի, որ տենց առավոտի ցիրիկոն բուրգերով կամ պիցայով ենք ապրում, չէ՞, տես բան արդեն ստեղծվել է, ապեր, դե հա, ինչ անենք, որտեվ ստեղ նաև կոմենտներում կար, թե ինչի են քեզ ասում վոդկա, Կարեն, հա, դա այնուրը վագին խնդրում է, ասում է գոնե գարեջուր էլի, վոդկան տենց շատ թունդ է, էլի գարեջուր է գոնե, գարեջուր, Կարեն, Կարենը իդեպ ալկոհոլի ոլորտում է, ալկոհոլի սպառման ոլորտում է գործներ չի ծավալել 4 տարին արդեն, բայց դեռ մի հատ շատ տան մտնող բոլոր լավ որակով ալկոհոլին տեղի ցանոթ ու տեղյակա գիդի, որն է իսկական, որը չէ, արշակնել չխոսեցինք, արշակնել IT ոլորտում կհուշես, կհիշացնես, մաթեմատիկոս, հա, հա, մաթեմատիկա է սիրում ուղղակի, լավ մաթեմ գիտի արշակ, հա, կարջան, կներես, ես ինչ էի ուզում ավելացնել, որ երբ մենք ունենք շատ հստակ մարզումների գրաֆիկ, այդ Try Club-ի ամենակարևոր ու լավ բաններից է, այսինքն մենք ամեն շաբաթ գիտենք շաբաթվա որ օրը, որ ժամին ինչ մարզում ունենք։ Եվ ամեն մարզում, ինչպես Դավիթն ասեց, կոնկրետ նպատակով, երկար մարզում, ինտերվալներ, չգիտեմ, կարդիո, ուժային եւ այլն։ Ու ոնց որ Դավիթ ասեց, ենթադրենք նույն ինտերվալը, հա, միջև էս ամեն ինչը, միջև պանդեմիան, երբ որ մենք 4-7 օրը խմբակային վազում ենք, թողմախում, այդ մեր ինտերվալի օրն է։ Ու ես գիտեմ, ասա ինչ ասել է ինտերվալ։ Եթե գիտես։ Բանային պարապմունք, եթե ասենք թողենք Դավիթը ավելի գիտականորեն ասի, ավելի լավ բացատրի, ես ուզում եմ ասեմ դրա համով մասը։ Հա, դրա առաջի, դրան միջև դա սնվելու մասը, օրինակ ինչքան ես բուրգեր սիրեմ կամ չգիտեմ գարեջուր կամ կոլա, նու կոլան չբացառենք հələ, կամ բուրգերը, ես հաստատ ինտերվալից մի քանի ժամ առաջ տենց ցանր սնուն չեմ ուտի։ Կամ ենթադրենք ինչա պետք ուտել, ինչ առաջարկում ուտել, ինչա պետք ուտել մարզումից առաջ, ոնց որ համել արդեն ասենք ինչ ուտենք, էլի նույն ածխաջրային սնունդը կարա լինի, բայց ավելի թեթև մարսվող, ոչ այդքան յուղային, ոչ այդքան ճարպոտ, նույնիսկ ոչ այդքան, այսինքն որ չծանրանա ստամոքսում, հասցնի յուրացվել,
Իմ մոտ օրինակ նույն այդ գրեչկան, այնպես մարզումից առաջ կամ մի քանի ժամ առաջ ես շատ հանգիստ հետո կարամ ինտերվալ անեմ։ Կամ թեկուս շաբաթ օրը, երբ որ երեկոյան ընկերներով մստած հաց ես ուտում, ես շաբաթ օրը երեկոյան չեմ օգտագործի ալկոհոլ, որտեվ գիրակի օրը մենք ունենք երկար վազքյուրնա, մեր long run-նա։ Իսկ խմել ու առավոտյան վազելն ու այդքան է լավ։ Բայց ասա գիրակի օրվա վազքից հետոյի խաշը ահականա։ Հա, հա։ Կամ ամենահամով գարեջուրը, որ վերջի տարիներին բավեշե ես փորձել եմ, այդ եղել է մարաթոնից հետո խմած գարեջուրը։ Ես էլ հիշում եմ Սևանի շուրջ քշուց հետո Վահագը տվեց գարեջուր, ու ես հասկացա, այդ ի՞նչ համով էր այդ գարեջուրը։ Ոնց կարելի է այդպես համով գարեջուր մրցումից հետո, ոնց հասկանում եմ, նաև մի քիչ ոնց որ պարտադիր է վերականգնող բան ունի։ Հա, տենց տեսություն։ Մարաթոններից հետո, վազքային մրցումներից հետո գարեջուր տալիս են, չէ՞։ Նույնիսկ ժամանակ։ Ոնց է, երբ որ տալիս են ու այդ բարձվում է ոչ ալկոհոլային, հա։ Խոփլաններ։ Ո՞նց ես քեզ գում, բայց հա, մարաթոններից հետո ես ինքս շատ մարաթոնների չեմ մասնակցել, բայց հետևել եմ, նայել եմ ու շատ համաշխարհային բրենդեր գարեջրային հովանավոր են լինում մեծ խոշոր մարաթոնների։ Անցանք իր մասնագիտականին, տես։ Հա, հա, շատ շուրանամ էլ։ Լավ, Արշակ, ոնց որ գարեջուրը, հա, կներես մի բան ավելացնեմ, գարեջուրը ոնց որ հեղուկ հաց լինի իր սահմանմամբ, եթե ալկոհոլն էլ, ոնց որ ալկոհոլը մեջը կա ու ինքը նպաստում է ոնց որ ջրազրկման, բայց դա հետ ոչ մի ինչի հետ է դրում ռեյսից հետո։ Ջրազրկվես, չես ջրազրկվի, ինչ որ է, էլի, բայց ոնց որ վերականգնման համար հեղուկ հացը շատ ամենալավ բաներից մեկն է։ Եկեք նաև պատմենք, հա, ասա կարճ։ Ավելացում ունեմ, ես ինչ խոսում եմ, ես ինձ վրա փորձելով եմ եկել այդ ամեն ինչին։ Եղել է նույնիսկ, որ եթե ասեմ երեկոյան կարող եմ իքանի բաժակ կամեն կուառավ վազենք, մեքենայում եմ փորձած, ես եմ ուրա հասել, նույն գարեջուրն էլ ինքը, հա, եթե լինի քիչ, օքեյ է, բայց երբ որ ինքը շատ է լինում, ինքը արդեն ազդել մի հատ, այսինքն ինքը իր միզամուկ լինելով նաև լիքը մեզ պետական բաներ էլ է հանում, այդ մագնին է, կալցին է օրգանիզմից, այգին բանն է դուրս անում, դրա համար ինչի մասին խոսում ենք, այդքան պետք է լինի չափավոր, չեք ասում, հա։ Միամիտներ կան, որոնք գիշերը գնում են, խմում են, հետո ասում են՝ լավ, աղը կվազեմ, դուս կգա ջանիցս։ Ես չեմ պատկերացնում, հա, իմ մոտ օրգանիզմի համար եկեք ասենք, որ երակի ստրես է, երբ ալկոհոլի այդքան քանակից հետո դու մի հատ էլ փոխանակ թողնես, ինքը ինքնա մաքրվի, լյարդը աշխատի, առավոտյան գնում ես կարդիոն, միացնում ես 160 ու քեզ թվում է, թե քրտնեցիր, դուրս եկավ։ Արշակ ջան, դու սիրում ես մրցումների չէ, մարզումների ժամանակ պահպաղակ ուտել, պոնչիկ պերաշկի, երբ գնում ենք վեդի, դու մեր հետ ոչ մի անգամ վեդի չես գալիս, ոնց չես գալիս։ Չէ, դու չես գալիս։ Դու մի ասա, որ ես ես վերջերս չեմ մարզում։ Բայց ես կոնկրետ վեդի գնում եմ, որովհետև վեդիում կա մի հատ պերաշկյանոց, ու անհնար է դասնել, դե պատկերացեք 40 կիլոմետր ճում ես, 2 ժամ, 1.5 ժամ, ու հասնում ես տեղ առավոտյան ժամը 9:30, ու տակ պոնչիկ պերաշկին իր թանով, այդ դրան ոնց եք վերաբերվում։ Բա վնաս չի։ Եթե չենք հետ չեն գա։ Արշակ ասա։ Սնուն դա նորմալ, թող Արշակ ասի, երևի մաթեմատիկորեն ճիշտ։ Ես ասեմ, ուղղակի այն ինչքանով ես հասկացա այս վերջի մի տարվա ընթացքում, այդ ծավալի կալորիա, ինչքան մենք հիմա ծախսում ենք, նույն կիրակի օրվա կլինի երկար վազքի ժամանակ, նույն հեծանիվի ժամանակ, մարդիկ այդքան կալորիա մի շաբաթում ջիմում չեն կարողանում ծախսել, էլի, եթե հավատան Garmin-ին, օրինակ այդ այնուվա հեծանիվից հետո ասում էր 3000 կիլոկալորիա ծախսել ես։ Դե 160 կիլոմետր հեծանիվ քանի ժամ ես պատտել։ Մոտ 6, երի 6.5 ես։ 6 ժամ ես։ 160 ու բարձացել ես Սևան, այսինքն անընդհատ աշխատել ես։
Ու էլի լավ հետաքրքիր բայրից մեկը որ ճանապարհին թե քու վաղը ասում է խմի, բոլան խմի։ Դե գիտի կանաս մեզ չիպսը կե, սատոս մեզ սնիկերսը կե։ Մի տեսակ երանություն է, էլի։ Իրականում ես ինչպես մի բան կարամ ասեմ, ինչքան ես գնացել եմ երկար ռայդերի, վասկերի եւ այլն, միշտ կերել եմ ու հլը որ տենց ոնց որ սննդի ու կալորիայի պակաս չեմ զգացել, բայց դա զգացել եմ ռեյսի ժամանակ half distance Ironman-ի, Savage of Seven-ի կազմակերպած անցած տարվա, որ ուրեմն ասեմ, մի ժամ լողը տեղեցի մոտ, մոտապես 3 ժամ հեծանիվը, հեծանիվի ընթացքում ագին ջուր էի խմում, կոլա էի խմում, սնիկերս էի ուտում, համարյա ամեն ինչ անում էի, բայց ոնց որ մի տեսակ քիչ էր, պարզվեց, որովհետև հենց անցա վասկի, 3 կիլոմետր հետո վազելուց հետո զգացի, որ մկաններս բավարար ոչ մի ձև չեն աշխատում, ես ոտս դնում էի, ընկնում էի համարյա, հետո տենց հասա հերթական food station-ի, ասացի, որ չեմ կարող վազեմ, քայլում եմ ուղակի, վաղը ինձ ինչ ասես չտվեց, այնտեղ peanut, աղի լիքը տարբեր բաներ, բանան, Gatorade, ջուր, սոկ, կոլա, լիքը, սենց մի 5 րոպե նստած։ Ապեր, ովքեր ուզում էին միանային մարզվելուն մի քիչ նիհարեին, վախեցան այդ ասածներին։ Չէ, ես հիմա վատ բան եմ ասում, ինձ էս ասելու են, որ նիհարելու համար չարժի մարզվելու կքարկոցեն ինձ, բայց ճիշտ է դա։ Ու դրանից հետո մի 5 րոպե, որ ինձ կերակրեցին, ես դրանից հետո նորմալ վազեցի մնացածը։ Դրա համար ոնց որ այո, երկար մտցումների, երկար մարզումների ժամանակ կարծում եմ, որ շատ կարևոր է։ Հա, ու ոնց որ որ ուտում ես ու դրա ոնց որ այդ պակասին չես հանդիպում, այդ հա, այդ նորմալ է, բայց հենց չես ուտում ու տեսնում ես, որ մկանները չեն աշխատում, բավարար հոգնել ես ուժասպառը սեղը, ուզում ես քնես մամայիդ ես ուզում, ուզում ես բավարար բրծնի ես ամեն ինչը, այդ վաղ արդեն հասկանում ես ինչքան այդ ամեն ինչքան կարևոր է աճել, ճիշտ սնվել եւ այլն եւ այլն։ Դա դու ճիշտ ասա, ֆրայքլաբում ամենաշատ ուտողները առաջի երիտասարդ ովքեր են, լավ ուտողները։ Ես Գիդիկյանին եմ լսում, որ Գիդիկյանը դա առաջտեղ Գիդիկյանն է։ Գիդիկյանը եթե Գիդիկյանից հետո ինքան մեծ Գիդիկյանից հետո այնքան մեծ է տարբերությունը, որ երկրորդ, երրորդ մնացածը կապ չունեն, էլի արդեն Գիդիկյանը առաջի առ 5 տեղը Գիդիկյանն է։ Հա, հա։ Մեր բարելները Գիդիկյանի։ Ասում են Նարեկն էլ է լավ ուտել սիրում, հիմա հարց էր, ասում էր ո՞նց ան որ չուտեմ։ Ես մտածում եմ, որ տենց բան չկա, եթե ուզում ուտել, պիտի ուտես։ Ուղղակի պիտի ավելի շատ մարզես, Նարեկ ջան։ Սենց է, ես անցյալ տարի չէի կարողանում չուտեի, ուղղակի ավելի շատ մարզումից հետո այդ ածխաջրային պատուհանը փոշվածա, մոտ 40 րոպե է տևում, այսինքն գիտականորեն էլ, եթե տենց նայենք, մոտավոր այդքան է։ Ու այդ ընթացքում, եթե դու հասցրեցիր ինչ որ բան ուտես, որ օրգանիզմդ այդ քաղցը լրացնի, շատ լավ է։ Եթե չհասցրեցիր, դու ամբողջ օրը սոված ես լինելու, ամբողջ օրը ուտել ես ուզելու, ու չաղանալու ես, վերջի հաշվը, որտեվ անդհատ ուտելու ես։ Դրա համար այդ հենց ինտենսիվ պարապմունքից կամ ցանր պարապմունքից հետո արագ մի բան քաղցրա կամ բուրգեր, բաները, որոնք ուզում ես, բայց քեզ տիպում ես չուտել, գում ես։ Հա, արագ այդտեղ այդ բացը լրացնելը շատ ավելի երկարաժամկետ, այսինքն օրվա կտրվածքով ավելի օգտակար է դուրս գալիս, որտեվ հետո դու արդեն տենց սովի զգացում չես ունենում, բայց եթե բաց թողեցիր, դու ամբողջ օրը ուտել ես ուզելու ու ուտելու ես վերջի հաշվով, փոքր վերջում ստացվելու է, որ այդքան է լավ։ Ես իմ փորձից նկատել եմ, որ այո, ժամերը կարևոր են, սնունդը կարևոր է, մարզումից հետոն կարևոր է, բայց երբ դու մարզումային տրամադրության մեջ ես, մարզումային ակտիվության մեջ ես, ես իմ կյանքում այդքան ակտիվ, ոչ թե մարզում, այլ այդքան ֆիզիկապես ակտիվ, մրցում, չգիտեմ, արշավ,
հեծանվա, դե իմ հեծանվայինները մարզումներ են, ես տենց երբեք չեմ գնացել մարզ, ես գնացել եմ հեծանիվ քշելու, այն փոքր ժամանակ, ոնց էին, դես բակում չէ մի 6 ժամ քշում, այդ ժամանակ ինչ չաղանալ։ Այս տարվա ամբողջ այդ ակտիվության ընթացքում ես չեմ հիշում, որ սահմանափակված լինեմ ուտելիքի ընտրությամբ, կոլան գիտեի, որ կարելի է խմել, երբ որ մարզվում ես, մարզումը ավարտվում է, ու վերջ, ու այդ կոլայա քաղցը, սնիկերսա քաղցը, քաղցրա քաղցը ամբողջությամբ տեղափոխվել էր այդ ածխաջրային պատուհանի մեջ, բայց մնացած ամբողջ ընթացքում, եթե նույնիսկ սխալ էի ուտում, եթե նույնիսկ մի բան այն չէի ուտում, մի բան չափից ավել էի ուտում, միևնույն է, երբ որ օրգանիզմդ այդ ռեժիմի մեջ է, դու շաբաթը 2-3 օր մարզվում ես ու քո նյութափոխանակությունը ակտիվ է, այդ ժամանակ ոչինչ, որ մի հատ էլ տորտիկ ուտես գիշերը, այդ ինքնախարազանումը, կարծում եմ, կհամաձայնվեք, որ ավելի հոգեբանական վատ ազդեցություն է թողնում, քան այդ մի կտոր խմորեղենը, որ դու այնպես գնա կեր։ Արեն ջան, դու տենց բաներ արել ես։ Ես հիմա սա ուզում եմ, բայց պիտի չուտեմ, բան, ես քեֆի չեմ գնում։ Իրականում հա, արել եմ։ Դե նա ինչ պակա, երբ որ կա ինչ որ ոչինչ, հիմա քանի որ չես անում, հանգիստ կարաս աստոր արել։ Չեմ անում, հիմա չեմ անում, իրականում չեմ անում, բայց երբ որ կա կոնկրետ մի հատ նպատակային օր, որ դու այդ օրը ենթադրենք մարաթոն ունես, դու հաստատ պահում ես քեզ, ու նույն թեկուս ընկերներով հավաքվել, երբ որ կա ուտել խմել, ինքն չգիտեմ, երբ որ կա նպատակ ու շատերից մոտ քաշ հավաքել, բոլորից մոտ է լինում այո, երբ որ քաշ ունես ու դու գիտես, այսինչ օրը 1 ամիս, 2 ամիսից այսինչ օրը պետքա մարաթոն վազես, ու այսքան քաշը ավել դա, միանշանակ կա այդ զսպվածություն կա, որ չի ախվել, ես այս մի ամիսը սենց եմ պահելու ինձ, ինձ մոտ կա հաստատ։ Կոնկրետ հիմա այտենց առաջիկայում մրցումներ բան չունենք, ես ոչ մի սահմանափակում չունեմ, ոնց ասես ուտում եմ։ Բայց օրինակ մենք ապրիլին մի քանի հոգով տղերքով պետքա գնայինք, չէ՞, Միլան մարաթոն ունեինք, համ ինտենսիվ պարապում ենք, համ ուտելուն հետևում էի, որ քաշը իջնի, հասնեին քաշին, որով ես ավելի կոմֆորտ եմ ինձ զգում վազելուց։ Դիետայի փոս ունեք բոլորդ։ Yes, minus. Հա, ձեր մեջ փորձառուն ես եմ, ես ինչքան աշխարհի երեսի հետակա պահեմ, բայց արդյունքում ես կարող եմ արձանագրել, այո, որ տեսակի դիետաներ շատող են, դե ինչ-որ մի տակի սննդակա կա, ուրեմն դա ինչ-որ մեկի վրա աշխարհ է, դրա համար մարդիկ դրա անունը դրել են դիետա, ու կան լավ դիետա, կան վնասակար, անվնաս, այդ սպիտակուցային, բայց իզուր չենամ, որ դիետան ոնց որ խնդիր լելու հարա, իսկ ասում են հիվանդ մարդուն դիետանշակում, որ ոնց որ չի կարող ուտել կոնկրետ սնունդ, որովհետև իր առողջությանը վնաս, ինչ որ ավելի բժական առողջությունը վերականգնելու կամ զուգահեռ բուժելուն դիետաներ, բայց երբ դու ավելի շատ ուտում, քան ծախսում ես կալորիա, հետո սկսում ես դիետա պահել, խեղճ օրգանիզմին տանջել, ու էլի շարունակում ես ավելի քիչ կալորիա ծախսել, կարծում եմ դրա վերջը մենք շատերը ենք, որ դիետաները աշխատում են, բայց դիետաները հենց որ ավարտվում են, դրանից հետո երկակի այդ նաև հոգեբանական մասն է դեր միանում, երկակի ավելանում աշը շատ անգամ, ու վերջը ուզում էի հարցնել ձեզ, դիետա թե մարզում, սպորտային ակտիվություն, ֆիզիկական ակտիվություն, ու կարծում եմ, որ դա այո, դիետա, եթե կոպետ կարճ կոնկրետ իր ենթադրենք, հիմա ես էլ, եթե ուզեմ կոնկրետ, չգիտեմ, չելենջ լինի 5 կիլոգրամ նիհարել, դիետան գիտեմ, ինչը պիտի չուտեմ, որ նիհարեմ, բայց եթե ուզում եմ առողջ ապրեմ ու հագիստ ապրեմ, առաջնահերթ արժի ֆիզիկական ակտիվությունը ավելացնել, սննդակարգը կարգավորել, ոչ թե հանել ամբողջ քաղցրը, այդ հանելը հեշտ ենք ասում, է, հանենք, մի ամիս չեմ ուտում հաց, ընդհանրապես չեմ ուտում, ես օրինակ արդեն սկսել եմ վախենալ այդպես մարդկանցից, ովքեր ասում են ընդհանրապես հաց չեմ ուտում, բայց ոնց կարելի է հաց չուտել, բայց ես չեմ ուտել, մի կտոր խմոր, այս մասով ի՞նչ եք կարծում, Անուկյան, դու գիտնական ես, ասա։ Դե ինչ ասեմ, դեմքով ես էլի նստած, ամեն դեպքում պետք է խելացի սնվել, ամեն ինչի չափազանցումը վատ է, դեպքեր կա անգամ դիետան է պետք սպորտով զբաղվելուց առաջ, որ ասենք շատ ծանր քաշում են, բնականաբար վազք կարող է հյուսվածքները վնասի,
ջլերը վնասված կտանա, դրա համար պետք է համատեղել, բայց եթե ակտիվ սպորտով ես զբաղվում, պետք է նաև իմանաս ինչ ես սնվում, որ կարողանաս այդ սպորտի մեջ քո, ասենց ասեմ, դրած ժամանակը արդարացված լինի, արդյունք ստանաս։ Ինչ վերաբերում է հաց չուտելուն, չգիտեմ, ես ուտում եմ, շատ չէ, բայց ուտում եմ, կատուն եմ հենց հաց։ Իսկ ինչ կա, որ չես ուտում, այդ էլ հետաքրքիր է, ինչ չեք ուտում ժողովուրդուք։ Այդպես բան չկա, իմ մոտ ամեն ինչ մենյուի մեջ կա։ Արշակներ, ոնց որ ասում հաց շուտը համար։ Ես հաց չեմ ուտում, բայց դա շատ շուտվա բան է, էլի, ասենք այտենց երևի մի 10 տարի է չեմ ուտում։ Հագեցնում այն մնացած ուտելիքը ու հաց այտենց չեմ սիրում։ Բայց ինձ չի որ շատ ուզում ես ուտել, բայց հանել ես որ դա ես մնացած։ Չէ, ընդհանրապես, այն վաղ թե դպրոցում էի, որ սկսեցի զգալ, որ հացը ավելորդ է մի տեսակ, ու այտենց դրանից հետո չեմ ուտում, այտենց 8 տարի հետո է որ սկսել եմ մարզվել ինչ-որ ձև, այսինքն ոնց որ արեն, արի ես ու դու ներանանք ես արշակ, ասում եմ հացն ավելորդ է, բա բուրգերը մենակ միսն ես ուտում։ Չէ, բուրգեր բնականաբար ուտում եմ, բայց որ ասենք ինչ-որ լանչ եմ անում, բայց հաց չեմ ուտում։ Հա, առանձին հաց որպես չինեմ այնտեղ լանչի հետ, բրինձի ու հավի մսի հետ չեմ ուտում։ Ասենք սնկով կրեմը ապուրի մեջ են սուխարիկները չես ուտում դու ջեմ ասում։ Չէ, դրանք ուտում ես բնականաբար։ Դա հանցանքա չուտելը։ Ահա, պրոստը մատնակաշ չես ուտում, այն որ մի կես մատնակաշը բաներով ուտում ես։ Ահա, կարմասը չեմ դնում մատնակաշի մեջ կամ քարաչիկը մատնակաշի մեջ ու լրիվ ուտում։ Կամ չգիտեմ։ Գա։ Ու բավական է թվում է ինչ որ ձև բան անել, ասել վերջ, ես երբեք всё միս չեմ ուտում մի տարի, էդի տենց սխալ է ու կարող է դաժե քո ֆսիխիկայի վրա էլ ազդի ինչ որ ձև, եթե դու դե միս չուտելը արդեն ուրիշ դրակույթ են գնում, կարծում եմ դրամատիկ է։ Ինչ ուզում ալինի, կամ ասենք խմել են։ Միսը ոնց է օգնում մարզվելուն։ Դե իրականում օգնում է ու ոնց որ էդ առանձին թեմա է, այնտեղ լիքը պրոեր կան, ի՞նչ միս չուտել է, էլի պատյունեի։ Հա, միս էլի իրական լիքը պրոեր կան, որոնք միս չեն ուտում, բայց իրանց ընդակարգը լրիվ առանձին թեմա է, իրանք գտնում են ճիշտ բաներ, որոնք որ փոխարինում են միսը եւ այլն եւ այլն, բայց մենք էլ այդտեղ չենք հասել, ու բավական ընդհանրապես այդ որ լրիվ սենս քրտ կտրել ու չուտել ինչ որ բան երկար ժամանակ, դա շատ սխալ է, որտեվ ինչ որ բայ ուզում ես, պետք է ուտես, որ երջանիկ զգաս քեզ։ Դա ավելի կարևոր է, քան թե ասենք միս չուտելը մի ամիս պատրիատ, ասենք մի անգամ եթե ուտես, քեզ ոչ մի բան չի լինի, բայց դու ավելի լավ կզգաս քեզ։ Կա ռիսկ ինչով է ճիշտ զակուսկի անել, գարեջուրը առանձին, օղին առանձին։ Ես հիմա ինչ խոսամ, երևի էլի բաթ բաներ պետք ասեմ, ես ինքս սիրում եմ գարեջրի հետ, ես սիրում եմ մտներ բերշիկները, սիրում եմ ռիպսը, բայց օղու հետ էլ պետք է ուտես, շատ կարևոր է, երբ որ դու հանցանք օղուն, չէ, երբ որ Try Club-ի podcast-ն է, չէ, շատ կարևոր է սնվելը, լավ սնվելը, երբ որ դու պետք է ընդունես։ Մեզ Վահագնա նայում, Կարեն, չմոռանաս։ Իմիջանլոս դիետաների մասով որ ասում ես, ես միշտ դեմ եմ եղել ու իմ մոտ կոնկրետ դիետա ասվածը եղել է, ինչ որ արդեն ասեցի, ածխաջրի սահմանափակումը ենթադրենք, կամ արագ ածխաջրերի, վատ ածխաջրերի սահմանափակումը։ Այ օրինակ Նարեկը հարցնում է, ասում է հնարավոր է սահմանափակել ածխաջրերը, բայց նորմալ ծավալներով պարապել։ Հա, հնարավոր է, այսինքն ինձ թվում է ասենց, որ դու կարաս սահմանափակես քո ածխաջրերը, որ ստանում ես վատ սննդով, պեչենիով ու բուրգերով։ Այսինքն ավելի որակյալ ածխաջուր ստանաս։ Հա, դու ստացի ավսյանկա կեր, գրեչկա կեր, այդ քո ավսյան, չես սահմանափակում, այլ օգտակար ու լավ ածխաջուր ես ներս անում, այսպես ասեմ։ Կարենը հարցնում է, Կարենը Շենգավիթից չէ, որտեղից էր Կարեն։ Ոնց է իրանց թաղերը կոչվում։ Նորագավիթից, Շենգավիթ Նորագավիթ։ Կարենը Նորագավիթից հարցնում է, հիմա վերջը մարզվում ենք, որ ուտենք, թե ուտում ենք, որ մարզվենք։ Ինքը բան այն հավնա սկիզբը, թե ձուն է, այսինքն
Ասեք հավի ձվի պրոբլեմը չի։ Ես մարզում եմ, որ ուտեմ, ես գիտեմ պատասխանը։ Ասեք, չէ, ես մարզում եմ, որ ասեմ, հավի ձվի պրոբլեմը չի։ Ես ավելի շատ մարզում եմ, որ լավ զգամ, լավ տրամ ունենամ։ Ոնց որ ուտելը զուտ ուտում եմ, որ չմեռնեմ, հա։ Չէ, այնի հաճույք ստանում ես ուտելուց, բնականաբար համով ուտելիքից լավ բան չկա, բայց ոնց որ ամենագլխավորը ամենագլխավորը է, ասում եմ, ես ուտում եմ, որ չմեռնեմ։ Դե ոնց որ ինձ որ տենակ կջոգեք խիայեմ, տենց ասում, բայց ոնց որ արշակը հիշում, ամենառավոտ դժվարը 6-20 զարդնել, գնալ 90 կամ 60 կիլոմետր քշել, եթե դու դա անում ես նիհարելու համար, բայց եթե անում ես լավ տրամի համար, այ թույնա, իբրև իսկ եթե անում ես լավ տրամի համար, համել նիհարում ես իմ նման, պրոստը պետք է ընցանես, որ չմեռնես, էլ այդ կարևորը, շատ չնիհարես, անդրնես, պետք է ուտես, շատ ուտես, բայց մի բան էլ ես ավելացնեմ, էլի ուտել, մարզվել, թե մարզվել, որ ուտել, եթե մարզվել, որ ուտել, օրինակ այդ իմ համար քիչ է, ես կարող եմ դրա համար չմարզել, բայց հետաքրքիրը այն է, որ երևի բոլորիս մոտ կա, որ բոլորն էլ ունեն ինչ-որ кайֆ այդ վազելու մեջ, այսինքն դու ընդեղել ես кайֆ բռնում, ուտելուց էլ ես кайֆ բռնում, ոստեղ ես քիչ, որ վազում ես кайֆով, հետո ուտում ես кайֆով, հա, այդ շատ կարևոր է, էլի, այսինքն դու համ վազելուց ես, օ, ինով եկա, դիկա Արաջան, դուք խոսացին Գիդիկյանը միացավ։ Արաջան, բարև, բարև ցեզ, բարև ժողովուրդ։ Բարև, բարև Գիդիկյան։ Ուտելու բան ունես։ Ինչպե՞ս։ Ուտելու բան ունես, ասում եմ։ Մենք այնքան խոսեցինք ուտելիքի ցախորժակներից բացվեց։ Այս ճուտես էլի, ստեղ լավ էլի, լավ։ Սոված ենք, Արաջան։ Թեթև ընթրիկին ես պատրաստվել։ Հա, սա հատուկ իմ սարկածնա սա անունի, անունը VARS, այս կետրան սանդվիչ։ Տնտրում եմ մի հատ էլ ասա, ոնց որ լավ չմսկեր։ Իմ երկար բասկից հետո եմ ուտում, ինքը վիգն ա, ոնց հասկաց, VARS, վիգն ավտրան սանդվիչ։ Անուշ լինի։ Մերսի, սա վիգն ա, լրիվ։ Մեջ երեք տեսակ երշիկա, խաշած ձու, պանիր, մայոնեզ։ Ես էլ եմ ուզում դրանից։ Էսի վիգնների համար մեղքերի թողությունա, որ ենք վիգն են եղել, էսի ուտում են, ոնց որ գալիս են մարդության ճանապարհ։ Գալիս են նորմալ կյանք։ Այո, այո, ով վիգնա ուզումա անդրադառնա սովորական կյանքին, այս սանդվիչից ավտում, եւ ինքն ընդունված է մեր մշակույթի մեջ նորից։ Արաջան, դու սննդային սահմանափակումներ ունես, ինչ որ բան կա, որ չես ուտում։ Ինչ որ համով չի, այդքան կարող ասեմ։ Իսկ քեզ համար ինչը համով չի, օրինակ։ Կարաս ասես մի բան, որ դու չես սիրում։ Ես օրինակ մանի, մանի կաշա չեմ սիրում։ Ավելի շատ Ինչ չեմ սիրում, կներես, զանը կդատվես։ Ինչ չես սիրում ուտել։ Ես մենք ենք, թե ինքնա։ Դե չի, հայի մինորը սկսեցի լսել, մամի բանջան։ Հա, դե ասա, ինչ չես սիրում ուտել։ Դե կոնկրետ ինչ որ մի բան չկա, որ չեմ սիրում, միամիտ է մի բան համով չի, բայց սիրում եմ երկար պարապմունքներից հետո հենց լավ ուտեմ, էլի ամեն ինչ։ Իսկ այդ քո մասին, որ ասում են բոլորը, որ դու լավ ուտող ես ու շատ քանակությամբ շատ ես կարողանում ուտել, այդքանը այդքան ակտիվ ես մարզվում, այդքան շատ երկար ես մարզվում, թե օրգանիզմը տենց հատուկ օրգանիզմ է, որ նյութափոխանակությունը ավելի արագ է օրգանիզմը, կամ թե ուղղակի փի արա, ճիշտ ասա։ Մի այդ բառ ասում են, ինչ որ միտերից թողում է, կամ հետա, կամ երկուսից մեկն է։
Առաջարկում եմ, քանի որ իմ ժամանակով մի րոպեից ժամը 9-ն է, նոնա մորակրոջը հարցնենք, մեզ 1 ժամը բավարար է, թե ավելացնենք, պակասեցնենք ու այնուամենայնիվ եզրափակենք։ Ինչ կասի։ Թե չարաշահենք մեր հերոսդատիտողների համբերությունը։ Չարաշահենք, չէ՞։ Դե եկեք եզրափակենք, քանի որ այսօր շատ սննդային ստացվեց, մի քիչ ավելի լուրջ ստացվեց, քան ես պատկերացնում եմ։ Ես մեր այս զրույցները ավելի ուրախ էմոցիոնալ եմ պատկերացնում, բայց այս առաջինները թող այսպես լինեն ծանոթողական, ճանաչողական, նորեկ ընդդրից լուրջ հարցերա տալիս, ասում է, այս հարցին պատասխանեք, ինչպես ճիշտ ծնվել, ինչպես ածխաջրերը հանել, մարզվել։ Ես օրինակ այդքան լուրջ չեմ կարողանում մոտենալ, բայց շատ խորը հարգանքով եմ լծված նրանց հանդեպ, ովքեր այդ ամեն ինչին շատ ուշադիր են։ Ես նորից ինձ համար արձանագրում եմ, որ ինձ համար կարևոր են միջավայրն է, որտեղ կա եւ Դավիթը, եւ Արան, եւ Կարենը, եւ Վահագը, եւ Նարեկը, եւ ես, որտեղ մենք բոլորս կարող ենք լինել չափազանց տարբեր, մեկը կարող է սնվել կոնկրետ ռեժիմով, մեկը կարող է ինձ նման ընդհանրապես ռեժիմ չփահել, մեկը պատրաստվել մրցմանը եւ ժամով վազել, մյուսը ընդհանրապես մի օր վազի, մի օր չվազի, բայց բոլորիս միավորում է այդ յուրահատուկ գաղափարը, այդ միջավայրը, որ Try Club է կոչվում, ու Try Club-ում հաստատ սնունդը կարևոր է, սնունդի շուրջ խոսակցությունները կարևոր են, դեռ խոսում ենք մարզակոշիկներից, ճանապարհին ինչ ենք ուտելու, մեկ էլ էլի մի երկու տենց կարևոր բան, մեկ էլ որ մարզումը ինչ նպատակ ունի, որ մրցմանը ով ինչքան ով ինչ պեյսով ավազում, ով ինչ արագությամբ ամրցում եւ այլն եւ այլն։ Եկեք եզրափակենք այսօրվա եթերը, յուրաքանչյուրս մեր եզրափակիչ ու գնանք հաց ուտելու, խոսքն ու խորհուրդն ասենք, այո, ու գնանք հաց ուտելու։ Արա ջան, ափսոս որ ուշ միացար, բայց կարծում եմ ամեն մարդ ճիշտ ժամանակին հասնում է ու իր ասելիքով հեսա Արան մեզ կզարմացնի։ Բարի քեզնից սկսենք։ Ես հա տենց կարելի է, իսկանից մարտիրան երկար բարապունքից հետո, եթե ինչ-որ մի բան պլանավորելա, դա ստացվելուց հետո ոնց որ դու ինքդ կարաս քեզ բարգեւադրես, ինչ որ մի առողջ սնունդ ինչ որ պատրաստես ու այդ լավ ուտես, վայելես ինչ որ։ Այդ քո պատրաստածից նկատի ունես առողջ։ Հա, այո, էսի, բայց իսկ այդ ինքը ամեն ինչ մեջ որ կա, ինքը առողջական է, ինքը ածխաջրեր է, մեկ էլ պրոտեինա, որ ես հա եթերը փչացնես, տեսակ, չէ՞։ Ժամուկես որ վազել եմ, դրանից հետո հաստատ կարևոր է։ Ես խորհուրդ կտամ մատ։ Երկար պարապմունքից հետո ինքը շատ ուտի եւ շատ առողջական։ Մեջ ածխաջրը լինի եւ պրոտեին, սպիտակուց։ Դա անպայման է։ Այդ այն խորտը բոլորին։ Հիմա վերջի ժարի տարած կարտոշկա կարելի էր ուտել, թե՞։ Չէ, չէ, դա լավ չի, չէ։ Խաշած։ Խաշած։ Կարաքով։ Հա, այո, այո։ Թթու վարունգով։ Կարեն միացի։ Կարևոր։ Լից։ Հա, լից միած խմենք են։ Դե ասա, Կարեն ջան, մի վերջի կենաց ասա։ Ինձ թվում է ամենա կարևոր բանից մեկ այն է, որ մարդ կարողանա նորմալ սնվի, որտեղ իրականում շատ դժվար բան է, երբ որ քաղցր սիրողը իրան կտրում է այդ քաղցրից, երբ որ մարդիկ նայում են ու ասում են, չէ, այդ դիետայի մեջ եմ, սա չեմ կարող ուտեմ, մեր բախտը բերել է այնքանով, որ մենք եւ մարզվում ենք, որ առողջարար է ու թույն է, ու նաեւ սնվում ենք, կարելի ասել ոնց ասես սնվում ենք։ Այդ Try Club-ցիների ամենամեծ պլյուսներից մեկն է, ովքեր գալի մտնում են մեր շարքերը, ուզես թե չուզես հայտնվում են այդ կացայի մեջ, այսինքն մարդիկ սկսում են մարզվել, իրանց լավ զգալ, գլուխ գովալ, բոլորիս մոտ կա, իմ մոտ էլ կա, չէ՞։ Ու ուտել։ Ու ամենա հետաքրքիր այդ բալանսը իմ մոտ, որ ես քթելեմ, եւ ուտել, եւ մարզվել։ Բայց լսել եմ, դու սկսել ես ավելի քիչ խմել։ Հա։ Այդ էլ է կախված պարապմունքներից, գիտես, որ էլ եմ ասում, եթե ես ունեմ մարզում, ես հաստատ չեմ խմելու։ Եթե թե այսօր, թե վաղ առավոտյան եթե ունենք, այդ էլ է սահմանափակում։
դա չի զրկում քեզ, բայց ավելի խելացի ես դրան նայում, ավելի չափված ես դրան նայում։ Հետո մեծ շատ կարևոր բան կա, ես էլ ասեմ, չերկարացի եզրափակման խոսքի վրա, շատ շատերը, այդ թվում նաև ես, կա ժամանակ, որ գործից հետո, չէ, ընկերներ, ով թեկուզ կնոջս հետ գնում ենք միտեղ, մի գավաթ գինի, չգիտեմ, հանգստանալ, ռիլաքսենս, թեթևանալ, գնալ տուն։ Ես այդ ամեն ինչը քթանայով այստեղ վազքով, այսինքն կարելի է գործից հետո, մանավանդ ծանր գործից հետո, երբ որ կոմոդ դժվար ծանր օր ա եղել, չեմ ասում ֆիզիկականի մասին։ Դու կարաս գնաս 5-10 կիլոմետր վազես, թեթևանաս, մաքրվես, նաս հանգիստ քո ընթրիքը անես։ Հա։ Արշակ ջան։ Հա ջան։ Ասա, բարի գիշեր բարեկամների կենացը։ Բարի գիշեր բարեկամների կենացը։ Հայ, իրականում տենց ավելացնելու բան չունեմ։ Շնորհակալություն։ Մենք նորմալ խոսացինք։ Շնորհակալ։ Աջելի ես, ինձ էլ։ Պարոն Մանուկյան։ Ինչ ասեմ, ավելացնեմ, որ Ժողովուրդ ջան, լավ սնվեք, լավ մարզվեք, մեկը մյուսին լրացնում է, առողջ եղեք ու հաճույք ստացեք կյանքից, որտեղ սնունդներ, մարզումներ այդ են կյանքի հաճույքներից է, ով չի բացահայտի իր համար, թող բացահայտի, որ կյանքը ամբողջական է սարքում ու նաև ընկերների հետ այդ ամեն ինչը ավելի շատ ավելի հետաքրքիր է դառնում։ Հենց որ լավ եղեք, Ժողովուրդ ջան։ Ահա մի բան եմ ասում։ Մերսի մամուկ։ Կներեք, մոռացել էի ավելացնեմ, այդ Try Club-ը այդ ակումբ չի, այդ մարտիկ են։ Так что Այո։ Այո, շատ կարևոր է։ Այդ մարտիկ են, այդ միջավայրը ու հաստատ ուզում եմ ասել, որ եթե ոչինչ չհասկացաք ես մեր խոսացածից, ուղղակի եկեք կիրակի օրը ժամը 8-ին, հիմա արդեն շուտով երևի 7-ին, շուտով կփոխվի օրացույցը, եկեք կվազենք, կխոսենք, ընթացքում էլ կուտենք, հետո էլ կուտենք, հետո մի մրցման մասին ձեզ կպատմենք, հետո առաջին ձեր 3 կիլոմետրը կվազեք, միշտ իդեպ ինչ որ մեկը ձեզ հետ ձեզ կուղեկցի, ձեզ երբեք մենակ չի թողնի, հատկապես կիրակի օրերը շատ հարմար է նոր սկսողների համար, բոլորս էլ երևի կիրակի օրվա վազքերից ենք սկսել, իսկ սնունդը որքան կարևոր է, այնքան անհրաժեշտ է, եւ մենք լավ սնվում ենք, սնունդից չենք փախչում, չենք վախենում, հատկապես երկար մարզումներին լավ ուտում ենք, մարզումից առաջ էլ, մարզման ընթացքում էլ, հետո էլ։ Միացեք մեզ, եթե ոչ մի կեր ֆիզիկապես չեք միանում, գոնե երկու շաբթի օրերը համեցեք, կարծում եմ ձեզ համար հետաքրքիր հերոսներ, մարդիկ գտնեք, հլը չենք խոսել մրցումներից, հլը չենք խոսել արդյունքներից, հլը լիքը բաների մասին չենք խոսել, սա ընդամենը սկիզբն է, սա Try Club-ի podcast-ն է, իսկ մենք ձեզ շնորհակալություն ենք հայտնում եւ ցտեսություն բարեկամներ, մինչեւ նոր հանդիպում, հաջորդ երկու շաբթի ձեզ կողջունի Նարեկը, եթե Try Club-ը, Սաթիկ Անջատի,